Ապա համակարգում գնային փոփոխություններ են տեղի ունեցել, որոշվել է տարեկան պայմանագրիգինը բարձրացնել 1500-ից 3000 դրամով, վերանայել բոնուս մալուս համակարգը, վերացնել ռիսկային խումբ հասկացությունը։ Փոփոխությունները դժգոհության ալիք են բարձրացրել, վարորդները ցույց են դուրս եկել հանրապետության հրապարակում։ Ցույցը երկար չտևեց, ոստիկանությունն ու պարեկային ծառայությունը կանգնեցրեցին մի քանի մեքենա, վարորդներից 7-ը բերման ենթարկվեցին ոստիկանի պահանջը չկատարելու համար, ազատ կարձակվեն բերման ենթարկվելուց հետո 3 ժամվա ընթացքում, 4 մեքենա էլ հատուկ պահպանվող տարածք տեղափոխվեց։ Հանրապետության հրապարակում մնացած վարորդները ավտոերթը դադարեցրին, ցույցը մայթին շարունակեցին։ Նրանց խոսքով շատերը էժան մեքենա են ձեռք բերում, որ իրենց գրպանին համապատասխան լինի գույքահարկն ու ապան վճարելը։ Եկեք պատկերացնենք սենց մի հատ իրավիճակ, այդ վարորդի մասնակցությամբ տեղի ունենում ես մեծ վթար, որ ապան թանգանում է 300%-ով։ Իմաստը։ Իմ ամենամեծ անհամաձայնությունն էնա, որ օրինական վարորդով վթար չի ունեցել, ինքը միշտ օրենքով վարելա, ասենք, բայց 3000 պետքա ավել մուծի տարեստարի, ինչի համար ես դրա հետ համաձայն չեմ։ Ցույցի մասնակիցներին աջակցելու էր եկել նաև ավտովարորդների իրավունքների պաշտպան Արտակ Խաչատուրովը։ Պահանջը մեկն է, փոփոխությունները պետք է չեղարկվեն։ Պաշտպանի խոսքով կհամաձայնեին նաև 4000 դրամով թանկացմանը, եթե միայն ժամանակին իրենց կարծիքը ևս հարցնեին ու հանրային քննարկում կազմակերպեին։ Գնահատում, փոխհատուցում գերեցիկ բարձի, բայց ասեմ, այդ քցել բան շատ բան, այսինքն համակարգը արդեն գտնում եմ, որ լավ չի աշխատում, ճիշտ չի աշխատում։ Իմ այդ ամեն ինչի սկիզբը դեռևս այդ չեղարկելն է։ Եթե իրենց պահանջները չկատարեն, բողոքի ակցիաները շարունակական կլինեն, ասում են վարորդներն ու հավելում՝ օրենքի սահմաններում։ Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոն բողոքից տեղյակ է, բայց հիմնավորումներ էլ ունի, թե նման որոշման հանգեցնելու դրդապատճառները որոնք էին։ Նախ վերացնում են ռիսկային գործակիցներն ու հրաժարվում ռիսկային խումբ հասկացությունից։ Ներկայիս կանոնադրությամբ ռիսկային են համարվում մեծ ձիաուժերով մեքենաները կամ օրինակ տաքսիները։ Նրանց համար տարեկան ապահովագրավճարը հասնում էր մինչև 80,000 դրամի։ Մի շարք սխալներ կամ անհավասարակշռություն կամ անհամարժեք գնահատում ա եղել, դրանից դրա համար որոշեցինք հրաժարվել ու շեշտը դնել միայն անհատական վարկագծի վրա, այսինքն կապ չունի ինչի համար եւ ինչ տիպի մեքենա եք վարում, կարող է ոնց եք վարում։ Մեկ այլ որոշմամբ, եթե վարորդները մինչև այս տարվա հունվարի 1-ը գրանցված չեն եղել համակարգում և երբեք ապահովագրություն չեն արել, նրանց համար կգործի 41,000 դրամ միասնական վճարը։ Իսկ այն վարորդները, որոնք արդեն իսկ գրանցված են համակարգում, կվճարեն տարեկան իրենց բազային չափը, օրինակ 30,000 դրամ և դրան գումարած 3,000 դրամ։ Բյուրոյի տնօրենի խոսքով այս դեպքում կճշգրտվեն նաև բոնուս մալուսները։ Իրականում 3000-ից քիչ է։ Համ միջինն է 3000-ից քիչ ստացվում, երևի 27-ի կարգի, որովհետև բոնուսի դեպքում նվազում է այդ 3000-ը, մալուսի դեպքում ավելանում է, իսկ տոկոսային, եթե ասենք, մոտ 85%-ը 3000-ից պակաս է թանգանալու, 1500-ից մինչև 3000, մոտ 15%-ը ավել։ Ամենից քննարկվող փոփոխությունը բոնուս մալուս համակարգն է։ Նախկինում ապահովագրական վճարը թանկանում էր, երբ տվյալ մեքենայի մասնակցությամբ վթար էր տեղի ունենում։ Ընդ որում թանկացումը տեղի էր ունենում հատուցումների քանակով և ավելանում էր 4 մալուսային դաս։ Այսուհետև հատուցումների քանակին ավելանում է նաև հատուցվող գումարի չափը, այսինքն ֆիքսված 4-ի փոխարեն յուրաքանչյուր վթարից հետո մալուսային դասը կբարձրանա 3-ից 8-ով։ Ինչքան մեծ է վնասը, այնքան շատ կլինի ավելացող մալուսը։ Մինչև 100,000 վնասներ պատճառողները, որոնք կազմում են մոտ 40%-ը, այս պայդրությամբ 3 դաս կավելանա, ու դրանից հետո արդեն համամասնորեն 4, 5, 6 եւ այլն։ Բյուրոյի տնօրենը վստահ է, այս փոփոխությունները կանխարգելիչ բնույթ կունենան, վարորդները կսկսեն ուշադիր լինել ճանապարհներին, եւ քանի որ մեր վարորդների 70%-ը նվազ ռիսկային է, 15-ը միջին, 15-ը բարձր, ապա շատերն ընդամենը 2-3000 են ավելի վճարելու։ Նրա խոսքով այս փոփոխությունների համար ավելի ծանրակշիռ պատճառներ են եղել։ Հաշվի առնելով, որ 10 տարի սակագինը չի վերանայվել, այն ծախսերը, որը որ ավճարների հավաքագրման արդյունքում ընկերությունները կատարում են, ավելացել էր զգալիորեն կապված վերանորոգման, պահեստամասերի գների աճի, ինչպես նաև իրենց վարչական ծախսերի բնականոն տարիների ընթացքում աճի հետ, որի արդյունքում կային արդեն դժգոհություններ, շատերը իրավացի, որ հատուցումների հետ կապված խնդիրներ ա լինում, հա,
այդ իսկ պատճառով անհրաժեշտություն էր առաջացել այդ ապահովագրի վճարները ավելացնել, որը որ պետքա հուսով ենք տանի այդ որակի բարելավման։ Հավելենք, կենտրոնական բանկի խորհուրդը հավանություն տվել է առաջարկվող փոփոխություններին։ Նոր կարգավորումները ուժի մեջ կմտնեն 2022 թվականի փետրվարի 7-ից, իսկ բոնուս-մալուս համակարգի փոփոխությունների մասով 2022 թվականի մարտի 1-ից։ Մուշեղ Իսախանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։